Շնորհ եկալեմ, ես մնում եմ կարդիքին, որ իմ թվարկած հոտվածները իսկապես շատ ավելի վատարասնելու են իրավիճակը, որպես դատարան հանդես գալու դեպքում, մասնակցում է խորհրդի անդամների կեսից ավելին։ Սա մեր այսօրվա իրավիճակում նաև որոշակի պատասխանատվությունից խուսափելու առնվազն 10 անդամներից 4-ը կարող են չմասնակցել այդ նիստերին, պատասխանությունից խուսափելու, երբ որ դատարանը իբրև հանդես գալիս ԲԴԽ-ն։ Երկրորդ, տեսեք ինչ գործառույթներ ենք մենք տալիս ԲԴԽ-ի 10 անդամներից 4-ին, դատավորին և բարձրագույն դատական խորհրդի անդամին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ, ինչպես նաև դատավորի և բարձրագույն դատական խորհրդի անդամի լիազորությունները դադարեցնելու, իր լիազորությունների իրականացման կապակցությամբ դատավորի և բարձրագույն դատական խորհրդի անդամի նկատմամբ քրեական հետապնդում առուցելու կամ նրան ազատությունից զրկելու վերաբերյալ համաձայնություն տալու մասին, նիստին մասնակցող խորհրդի անդամների ձայների մեծամասնությամբ։ Մենք բարձրագույն դատական խորհրդի 4 անդամին իրավունք ենք տալիս այս կարգի որոշումներ կայացնել։ Սա մեր կասկածելի լեգիտիմության բարձրագույն դատական խորհրդի նախագահ աշխատող մեր սիրելի ճաճանչափայլ Ջահանգիրյանի պարագայում և այս մեր անցած ամիսների փորձի պարագայում իսկապես կարող է դառնալ սարսափելի մահակ դատական համակարգի վերաբերյալ վրա։ Ես ծանոթ եմ, պարոն Վարդանյան, ձեր տեսակետներին, դատարանները անկախ են, դատախազությունը անկախ է, թող ճիշտ որոշումներ կայացնեն, բայց մենք հերթական անգամ իրականությունը, պրակտիկան, խոսքը և գործը դնում ենք հսկայական հակասության մեջ։ Եվ այսօր հիմայինց լուր եկա, որ հրաքնիչ դատարանը կալանավորել է Քաջարանի քաղաքապետ պարոն Մամվել Փարամազյանին, այն բանից հետո, երբ որ վարձրագույն դատական խորհուրդը որոշում ընդունեց Սյունիքի առաջին հայտարի դատարան պարոն Գիշյանի նկատմամբ նրան կալանավորելու, լիազորությունները դադարեցնելու և այլնի վերաբերյալ։ Ես ձեզ երաշխավորում եմ, ձեր այս փոփոխությունների ընդունման պարագայում, քաղաքական որոշման պարագայում, դուք կունենաք առաջիկայում նմանատիպ բազմաթիվ այլ դեպքեր և դրա համար պատասխանատվություն կկրի արդեն ոչ միայն անկախ անաչառ մեր դատական համակարգը, այլև խորհրդարանը մեր հանձնաժողովը։ Ես կարծում եմ, որ նման փոփոխությունները զուտ օրախնդիր հարցեր լուծելու համար են, նպատակ չունեն բարելավելու դատական համակարգը։ Շնորհակալ եմ, սա և հարցեր, և ելույթեր, և փառաբանումներ մեր այսօրվա ԲԴԽ-ի։